Այնտեղ մի բան եմ տեսել, որ չեմ կարող չասել։ Ես ժամանակին, կարծեմ 23 թվին էր, ուրեմն Կալիֆոռնիայում եղել եմ, որպես ինչ շատ է բաներ էլի, Ռեյգանի ռանչոյում, որտեղ նախագահ աշխատել է։ Էս սրա Սերժը գիրք կարդում է, չեմ անում, գիրք բան կարդում է, որ ուրեմն ռանչոյում Ռեյգան, Ամերիկա, այն համեստ աշխատասեղանը, էս սովորական երևի շշմելու էր սրա արածի հետ։ Այդ ինչ ես անելու այդ սենյակը։ Ուրեմն մի անգամ ցույց տվին, չէ, եղբոր տղան ճաշասենյակում բան ուներ, զուգարանակոնք ոսկի ու դուռեր, ոսկի էին պաչում։ Հիմա այս մարդը այդ նվիրի բանակին, բանակի մին էր, ազգային անվտանգության խորհրդի նվիրի այդ կաբինետը օգտագործեն։ Այդ փայտը ինչ ես անում, քույն չի նեպե, այդ իբր թե այդ գիրք են կարդում բան էլի։ Ցավալի է, գիտեք ինչու։ Ազգային հարստությունը որտեղ են լցրել։ Ես իրավապահ համակարգին ասում եմ, մի հատ հարցրեք, եղբայր, էս որտեղից քեզ, այ խեղճ ու կրակ նախագահ, դեմքիդ նայում են, մաշվել պրծել ես։ Այդ որտեղից է այդ ունեցվածքը, որ այդ գրքերն էլ շարել, իբր գիրք են կարդում։